Աստծո փառք ու դանք, որ այս տերունական Սուրբ օրվա մեջ մեզի կյանք շնորհեց եւ գրնանք իր անունը փառաբանել։ 120-րդ Սաղմոսեն պիտի գարտամ, պիտի խնդրեմ, որպես հարկանք Տերոջ խոսքին ոտքի գայնենք։ Սաղմոս 2-ն գսե. Քեզի կփարսացնեմ իմ աչքերս, ով երկնքի մեջ փնագող, ահա ինչպես ծառաներուն աչքերը իրենց Տերոջը ցերքին գնային, ու ինչպես աղախինին աչքերը իր դիկնոջ ցերքին, այնպես մեր աչքերը Տերոջը մեր Աստծուն պիտի նային, մինչև մեզի ողորմի։ Դեր օրհներ Սուրբ Խոսքին ընթերցումը միանանք տերունական աղոթքը երգելով։ Զիքոյ արքայություն և զորություն և փառք Հավիդյանս։ Մեր Տերը և մեր Աստվածը այս Սուրբ օրվա մեջ քու ներկայությանդ մեջ ենք։ Քու ներկայությունդ ամեն տեղ է, ուր որ քու զավակներդ են, ուր որ քու զավակներդ կհավաքվեն, թուն ներկայություն կշնորհես, փառք ու դանք այս առավոտ քու հզոր փախծալի ներկայությանդ համար։ Ներկայությունը, որ որևէ անձի ներկայութենեն ավելի կփնտրենք, ավելի կփափակենք, որովհետև քու ներկայությունդ օրհնություն է, քու ներկայությունդ ըսպոփանք է, քու ներկայությունդ մխիթարություն է և քու ներկայությունդ բժշկություն է։ Մեր Տերը քեզի գնայինք, քեզի գնայինք, որովհետև ուրիշը չունենք, ուրիշը չկա, որ մեր մեղքերը գրե, ուրիշը չկա, որ մեզի ներե, ուրիշը չկա, որ մեզի հավիտենական սիրով սիրե։ Թուն միակ ճշմարիտ Աստվածն ես, երեկ, այսօր և հավիտյան միշտ նույնը, քթած ու ողորմած Աստված, երկայնամիտ Աստված, փառք ու դանք քեզի պես Աստվածը ճանչնալու համար, փառք ու դանք
ով դեր որ քեզի կբատկանենք քու որդվույթ արինովը մեզ զախու արածես գաղութենք ով դեր որ այդ պատկանելությունը մեզի վայել կլա եւ ոչ թե ծանրություն հաջույք կլա ուրախանանք ծնծանք որովհետեւ մենք երկինքը եւ երգիրը ստեղծող Աստծուն կպատկանենք դեր գաղութենք մինչ կքովերքենք քեզ եկած ենք փերներով եկած ենք ծանրություններով եկած ենք դգարություններով եկած ենք թեթևնալու եկած ենք բժշկվելու եկած ենք քու գամքդ փնտրելու հասկանալու եւ գադարելու գաղութենք ով դեր որ մեզի օրտյալ ծարաներ եւ աղախիններ ընես որբեսի գամքդ գադարող պաշտոնյաներ ըլանք գամքիդ հնազանդողներ ըրեմեզ մեր եսերը չփնտրենք այլ փնտրենք միայն ու միայն քու գամքդ քու փառքդ քեզի գնայինք մեր ընտանիքներուն համար ընտանիքներու մեջ որ ունենք անաբաշխարներ գաղութենք ով դեր որ մինչ վերջին օրերու մեջ գաբրինք ամեն մեկուն խոսիս ամեն մեկուն փրկես որբեսի մենք մեր ընտանեկան բարեկամական գաբերու հետ բաժանումը հավիտենական չլա գաղութենք քու ներկայության համար հայրենիքի մեջ Արցախի մեջ բահես մեր ժողովուրդը բահես եւ ընես բիդանի անոթը քու ցերքերուտ մեջ երբ Հայաստան աշխարհը թրածես աշխարհակրական թիրքի մեջ ուր չորս գողմը այլ ասկիներ են թրածես որբեսի լույսը լանք որբեսի գարենանք ավետարանով այցելել մեր բոլոր հարևաններուն շնորհավոր ամեն մեկ հայորդի տեսպանմը ըլլա արաքյալմը ըլլա ավետարանիչմը ըլլա նախ ինքը թրձվի Աստծո Սուրբ Հոգիովը եւ ապա փարի լուրովը այցելե ուր որ գարաչնորթես քեզի գնայինք այս երկրին համար որում մեջ գաբրինք գաղութենք ով դեր որ այս երկիրը քու խոսքովդ հիմնված շնորհավոր վերաթարնա քու խոսքիդ եւ քու վախդ բոլոր սրդերու եւ մտքերու մեջ դիրաբեդե գաղութենք ով դեր որբեսի ցուն դիրող թիրք ունենաս այս երկրի մեջ եւ բոլոր երկիրներու վրա մանավանդ անոնք որ տարաբանք է գանցնին դժվարություններ ունին շնորհավոր անհատաբես հավաքապար մեր աչքերը միշտ քեզին այն միշտ վեր փարսացնենք եւ Աստծո նայենք երկինքեն սպասենք անգարելին գարելի փառք ու դանգով դեր որթուն հզոր Աստված ես կխոնարինք քու մեծության դարչև եւ գաղութենք որ այս պաշտամունքի ընթացքը թուն գարավարես մեր երկերը աղոթները խոսքի դընթերցումը մադագարարությունը ծանուցումները ամեն ինչ թող վերին նպատակներուն ծառայե այս բոլորը խնդրելու արժանիք չունենք սակայն կխնդրենք մեր դեղը մերնող եւ մեզ հավիտենական սիրով Դեր Հիսուս Քրիստոսի անվանը փառքին համար որում վայել է փառք բադիվ եւ զորություն այսօր եւ բոլոր թարերու մեջ ամեն Մինչ ոտքի վրա ենք մեր առաջին երգը պիտի երգենք գործնենք քեզ Աստված Գործնենք
Գարժե մեր Աստծուն միշտ ալելույաներ փարսացնել։ Այսօր փառք ու դանք Աստծո իր ներկայության համար հիմա Վահան եղբայրը Աստծո խոսքեն բաժինը պիտի գարթա, հրամեցեք եղբայր։ Կարդալու եմ Մատթեոս ավետարանից 6-րդ գլուխ 9-ից 13 համարները։ Ուստի այսպես աղոթ կրեք դուք, ով Հայր մեր, որ երկինքն ես, քու անունդ սուրբ լա, քու թագավորությունդ գա, քու կամքը տլա ինչպես երկինքը, նույնպես երկրի վրա։ Մեր ամեն օրվան հացը այսօր մեզի տուր, եւ մեզի ներե մեր պարտքերը, ինչպես մենք ալ կներենք մեր պարտապաններուս։ Ու մեզ փորձության մի տանիր, հապա չարեն մեզ ազատե, քանզի քուք դե թագավորությունը եւ զորությունը ու փառքը հավիտյանս ամեն։ Մեր երկրորդ երգը գործնենք քեզ Աստված։ Ներողություն, ինչպես բարեկամ է դերը 66։ Go
ganchate ingla kes abastan Jesus ipats bazukne era Abba venien bergarar Shut timehon yev amen an avot kov derochda Rametsek kırnak nıstil Չեմ գիտեր թե որքան այս վերջին երկին բարերուն ուշադրություն ըրիք։ Քեզի համար ինչպիսի բարեկամ է դերը։ Իսկապես մտերիմ բարեկամ է։ Իսկապես գիտես որ քու ծանրություններդ գրող դերը անիգա քու փրկիչը դե Իսկապես կջանչնաս անոր բարեկամությունը եւ այդ բարեկամության մասին կխոսիս ուրիշներու ինչպիսի բարեկամ է Հիմա այն բահն է որ քիչ մտածենք լուր դերոջ բարեկամության վրա նաեւ հիշենք այն բոլոր օրտնություններով որ դերը ողողած է մեր կյանքերը Երբեմն փոքր բանի համար կքանքադենք, կներվենք, անոր փոխարեն երբ կծանրանանք դերոջը դված օրտնությունները։ 1001 պատճառներ կան փառք տալու։ Դագավին մեր աչքերը կտեսնեն։ Դագավին շունչ ունենք։ Դագավին լսողությունը կգործե եւ մեր դարբերը սկայրանքները ընտանեկան բարականեր սիրելիներ բոլորին համարալ փառք տալու ենք Աստծո բարեկամությունը վայելք է Հիմա լուր գրնանք ամեն մեկս խոգալ մտածել դերոջը գադարածներուն մեր կյանքերում մեջ Եվ շնորհակալ երախտաբար հոգիով մեր սրտերը իրեն փարսացնել։ Գիտագից ենք, որ դերը մեզ գուզե, մեր նվերներեն, մեր նյութականեն առաջ և ավելի, գուզե մեր սրտերը, և երբ մեր սրտերը դերոջը դված ենք, դերը նաև գուզե իր մեզի դված օրտնություններեն, բաժինը իրեն վերաթարցնենք։ Եթե անձեր կան, որ ուղիղ եթերով մեզի կհետևին և ծևոմը կսկան, թե կպատկանին այս եկեղեցին, գրնան կործածել abcgive.org կամ text to give գրնան ընել։ Ենք, որ դերոջը դանը մեջ ենք, Յետևը դրված ծրարներ կան, Պաշտամունքի վերջավորության դուրս ելած ադեն գրնակ ինչ որ դերը ձեր սրտին գտնե, դերոջը դալ ուրախությամբ ցնծությամբ։ Եկեք լրությամբ կետրոնանանք այս բահուն Աստծո փառության վրա, Աստծո գադարած և գադարելիք հրաշքներուն համար, մինչ հուրին կեղեցկորեն կնվակե, խոնարինք դերոջ արջև, որ մե ետք ջորջ եղբայրը գուկա և սրդապուխ աղոտ մգմադուցան է մեզի երգրին մեր նվերներուն համար, դերորդն է մեզ։
Բերնիս խոսքերը սրտիս խորհուրդները քո արջևը դընթենելի լան, ով իմ դերս վեմս բրգիչես ամեն։ Ով սիրելի Սուրբ Հայր, փառք ու դանք ու շնորհքդ եւ փառքդ եւ արդարությունը չի բացեցուցիր, ով դեր շնորհակալ ենք, որ դու մեզ բրգեցիր, պահպանեցիր, գերագրեցիր եւ ամեն շաբաթը բահեցիր, ով դեր քո խաղաղությունը ամեն մեկ անձի վրա չի բացեցուցիր, դու նորտն ամեն աշխարհքը եւ ամեն քեզ բնդրողները եւ գործվողները, ով դեր քո խաղաղությամբ իրենց առաջնորդեք ու դանդ մեջը եւ գերագրез իրենք, ով դեր աղոթենք ամերգայի համար տուն օրտնե բրգե բահբանի եւ չարություններն հերուբահե եւ աղոթենք այսօրվա ինչ որ նվերներ բիդ հավաքվի, ով դեր քու գամքովդ եւ փառքովդ կորձածեք ու թաշտիտ եւ փառքիդ մեջ ով դեր եւ նույնպես կպատրաստվենք այսօրվա բատկամը, ինչ որ խոսքի դառնենք, քու խոսքերովդ գերագրենք եւ կորձածենք քու փառքիդ եւ թաշտիտ մեջ Հիսուսի անունով գխնդրեմ, ամեն։ Անգամ եւս ողջունենք ձեզ մեր Փրկին Տեր Հիսուս Քրիստոսի անունով եւ գարկմը ձանուցումներ կան գուզենք ձեր ուշադրության հանձնել։ Այսօր Փետրվարի վերջին օրն է։ Չէ, զարմանալի է։ Նոր տարին սկսանք հունվար Փետրվար Աստված մեզի կյանք տվավ։ Ինչպես փառք չտանք իրեն։ Աստված ամեն փառիկներու ագը եւ աղբյուրն է։ Իրեն թիմելու ենք, իրեն նայելու ենք։ Որպես եկեղեցի գծրակրենք եւ այդ կապակցությամբ երեք փոքրերու գիրակնորիայի համար ժողովը տեղի ունեցավ մեր ընկերային սրահի մեջ, հոգապարտության կողմի Անահիտ Տիրացյանը ներկա էր, ես ալ սկիզբը ներկա էի, եւ գիրակնորյան որոշեց երկու շաբաթեն փոքրերու գիրակնորյան պիտի վերսկսենք, աղոթողը լանք ծառայողներու համար, աղոթողը լանք այդ մադղաշ հոգիներու համար։ Սակայն չենք ուզեր, որ մայրեր իրենց փոքրերը թուրին արջևը փերեն եւ իրենք մեկնին։ Ուզենք մայրեր հոս ըլան, իրենց զավակներուն դեր ըլան, եւ ասիգա գփափակենք, գքաչալերենք, որ այդպես ըլա, գագնգալենք, որ այդպես ըլա, բայց միշտ դերոջը գամքը գփնտրենք եւ դերոջը առաջնորդության գաբավինենք։ Վստահ եմ, որ նկատեցիք եկեղեցվո փագի մեջ քեղեցիկ նստարաններ թրված են։ Նստարաններ քեզի եւ ինձի համար։ Եթե գուզես աղոթքի մենիկ բահմ ունենալ, եթե գուզես քրոջ մգամ եղբոր մի հետ խոսիլ, կրնաս այդ նստարանները կորձածել։ Աստծո փառք ու դանք, որ այդ նստարանները հովանավորողներ եղան եւ շնորհակալություն կհայտնենք, եթե մեկը գա գուզե ինքալ հովանավորել, սիրով շնորհակալությամբ կընդունենք պաշտամունքեն վերջ կրնակ ինձի թիմել։ Մեր սերդողությունը Հովանու ավետարանի չեմ գիտեր սեզիալ զարմանք պատճառեց, երեքշաբթի օր 30-րդ սերդողությունով պիտի ավարտենք։ Հետաքրական է, սկիզբը չէի խորած, վերջը սկսա մտածել, որ Հիսուսի տարիքն է 33։ Եվ ինձ զուգաթիվություն մեր սերդողությունը այնպես ընթացավ, որ 33-ով պիտի ավարտենք։ Երեքշաբթի օր երեկոյան ժամը 7-ին գրնակ հետևիլ ուղագի եթերով է։ Նաև, որ մեր ետք սերդողությունը հոս պիտի շարունակենք։ Ուրեմն հաջորդ երեքշաբթիները դերգամի երեկոյան հոս մադուրի մեջ պիտի հավաքվենք, բայց անոնք, որ հերու դեղերը են, ուրիշ նահանգները, ուրիշ երկիրները, պիտի գարենան դագավին ուղագի եթերով միանալ
եւ սերդոության հետևիլ։ Այս ուղությամբ աղոթող լանք եւ քաչալերող։ Երբ 33-ի մասին կմտածեմ, 33 տարի առաջ Ադրբեջանի մեջ Սումգայեթի չարթերը տեղի ունեցան։ Այս շաբաթավերջը այդ սահմռգեցուցիչ թեփկերուն 30-րդ տարեթարսն է։ Ամեն մեկ աղետ, որ կբադահի մեզի, մեր ժողովրդին, Աստված պետք է արցնցնե մեզի, որ իրեն ավելի մոդենանք, որովհետև դերը կխնայե, դերը կթասավոր է ամեն բան մեր կյանքերում մեջ։ Չէ՞ որ մենք առաջին քրիստոնյա պետությունը եղած ենք, եւ եթե այսօր հարցնենք անհատապես հավաքաբար մեր ժողովրդին քանի դոգոսը դեր Հիսուս Քրիստոսը կճանչնա որպես փրկիչ։ Մեր ժողովրդին քանի դոգոսը այս քիրքը կփանա եւ կգարթա, կամ այս քիրքին մեջը 66 քիրքերու մասին գիտե։ Չէ՞ որ մենք կոչած ենք այս քիրքը Աստվածաշունչ, ուրիշ մեկը չէ կոչած։ Ուրեմն Աստծո շունչով պետք է որոքվենք եւ դոկորվենք ամեն մեկս։ Այդ լալու է մեր գոչումը։ Երբ YouTube-ը գնայի քիչմը եւ մեր եկեղեցվո գայքեչը, Facebook-ը, դեսա որ մաշալլա արդ սերդողություններ կան, ահագին քարոզներ կան, նայեցա որ Հակոբոսի սերդողությունը այդտեղ է, Աստծո սպառազինությունը, Օվսիա, դերունական աղոթք, Ամոս, Հռոմեացիս, Հովաննուն, Եփեսացիս, հայտնություն, Թանիելի, ինչ վիդնենք, բիդի ժամանակը ծախու արնենք, ուր որես գրնաս այս սերդողություններուն հետևիլ, նայել, թեր ամբողջությամբ չհիշեցի, ահագինգա, հարուստ Facebook-ի վրա, հարուստ YouTube-ի վրա, այս բոլորը թրված են, անշուշտ, այս բոլորին աշխատանքը սևակն է, շնորհակալություն կհայտնենք իրեն։ Քալգիրագի հաղորդություն է, ամսվա առաջին գիրագին դերոջը դանը մեջ հաղորդություն կունենանք, պատրաստվենք եւ պատրաստված ըլլանք։ Մարոշանլյանի մայրը երկնակնած եղած է Կանադայի մեջ, աղոթող ըլլանք, որ դերս իրենք մխիթար է, հավատացյալ քույր էր, ավետարանական եկեղեցի հաջախող եւ եկեղեցու անդամ կցավակցենք եւ Սուրբ Հոգին մխիթարությունը կխնդրենք բոլորին։ Նաեւ շնորհակալություն կուզեմ հայտնել Սիոնին, որ թե հինգշաբթի, թե ուրբաթ, առաջինը զումով, երկրորդը ֆիզիկապես ներկայությամբ այստեղ քույրերու սերդողությունը, ծառայությունը գարաչնորդ է, իսկապես թյուրին չէ այս բաները անել, բայց դերը զորություն կուտա եւ այս հարափոփող աշխարհի մեջ հանգստություն գտնել դերոջ խոսքովը քեղեցիկ քիրքմունին, որ գեհդևին այդ քիրքին դերը ամեն մեկ քույր, որ գմիանա կամ ներգա գլա օրտնե եւ արադաբես զորացնե։ Ասոնք է մեր ծանոթությունները, Աստվածաշունչը
մեզի գուքա եփեսացիներու թուղթեն եւ այսօրվա պատկամին փնապանը ամեն ադեն է նայինք թե ամեն ադեն ինչ պիտի ունենք պիտի խոսենք պիտի քանքադենք ինչ պիտի ունենք ամեն ադեն ուստի Եփեսացիներու 6-րդ գլուխ 18-րդ համար գսե ամեն աղոթքով ու խնդրվածքով ամեն ադեն աղոթք կրեք հոգիով ու այս բանին վրա հսկեցեք գադարյալ հարադևությամբ եւ աղաչանքով բոլոր սուրբերուն համար դեր օրդներ սուրբ խոսքին ընթերցումը ուզենք կամ չուզենք մեր կյանքերը շրջապատված են անխուսափելի մարդահրավերներով There are things in life that we don't have solutions. Լուծում չունենք, թարման չունենք։ Մեր կարողությունները անբավարար են։ Երբ մեր չորս կողմը գջնշեն դարբեր նյութերով, դարբեր հարցերով, դարբեր պետքերով։ Անհատապես դակտապներ ունենք։ Այդ դակտապները գրնան լալ առողջական, նյութական, ընտանեկան, ազգային, եկեղեցական, դարբեր դակտապներ։ Գունենանք, պետք ունենք նյութականի, պետք ունենք ընտանեկան խաղաղության, միապանության, պետք ունենք, որ եկեղեցիներ առանց հարցերու ըլլան, պետք ունենք, որ մեր ազգային կյանքը խաղաղ եւ անթոր ըլլա, հոս Ամերիկայի մեջ, որ գաբրինք, հայրենիքի, Արցախի եւ ըսպիրքի ամեն մեկ քաղտոջախի մեջ ամեն դեղ դժվարություններ կան վտանգներ կան լեզուն գործընծնելու վախեր կան եւ մենք այս բոլորի մեջ մեր կարողություններով լուծում չունենք Ինչ պիտի դենք, ինչպես պիտի թիմակրավենք այս անլուծելի հարցերը, այն բոլոր խնդիրները, որ ունենք, եւ մեր մարդկային աղբյուրները անզոր են, մարդկային ուժով, ֆիզիկական, նյութական, մտային ուժով կարելի չէ լուծել շատ հարցեր, եւ պետք ունենք մեկ զորության, Եվ այդ զորությունը աղոթքն է։ Չեմ գիտեր, թե որքան գսկաս պետք աղոթքի քու կյանքիդ մեջ։ Կամ որքան հաճախ կաղոթես։ Որքան գենսական գտվի աղոթքը քու կյանքիդ համար։ Քո քոյությանդ, քո ընդրություններուդ, որոշումներուդ համար։ Դարիներ առաջ, երբ ամաղեկ Իսրայելի վրա հարցագեցավ, մինչ հեսու ծորին մեջ սուրով գմարդնչեր,
Մոսես լերան քաքաթը բարձրացավ եւ աղոթեց եւ շնորհիվ աղոթքի Աստծո ժողովուրդը հաղթական դուրս եկավ։ Աղոթքը հասանելի բան է, սիրելիներ, մեզ ամեն մեկուն։ Եվ մենք որքան կարևորություն գնձայենք աղոթքի։ Մեր զորությունը պետք է երևնա աղոթքի ջամփով։ Ուրիշ զորություններ մեկ օր մույսը գգքան, գհենին, գդգարանան, գչեզոկանան։ Մդայինը, նյութականը, մարնագանը, այդ բոլոր զորություններն ալ ժամանակավոր են։ Մեկ զորություն կա եւ այդ աղոթքի զորությունն է։ Որքան որպես հավատացյալ գմարդնչիս Տերոջը հետ աղոթքի մեջ։ Դարիներ առաջ Հակոբ մարդնչեցավ։ Բիդի չթողում քեզ մինչև որ զիս չորտնես։ Երբեմն մենք երկու բարեր գմրտմրտանք եւ գսենք աղոթեցինք եւ վերջացավ։ Եվ գարձես թե հրաշքը պիտի բադահի ամիջապես մեր փափակած ադենը մեր ուզած ժամուն եւ մեր իղձերը, փափակները, խնդրանքները բոլորնալ պիտի իրականանան։ Սակայն առաքյալը մինչ ինքը պետք ունի աղոթքի, Եփեսոսի եկեղեցին հավատացյալներուն գքաչալեր է, որովհետեւ անոնք աղոթողները լան։ Անոնց գխոսի եւ այսօր քեզի եւ ինձի գխոսի, ինչ կսե։ Ամեն ադեն աղոթք ըրեք։ Ամեն ադեն։ Երբևիցի մտածած ես, թե ինչու առաքյալը գհորթորե, որովհետեւ ես եւ ցուն ամեն ադեն աղոթք ընենք։ Գամ գլա ամեն ադեն աղոթք ընել, ամեն ադեն պետք է աղոթենք, որովհետև ամեն ադեն փորձության կմատնվենք, ամեն ադեն նեղություն ունենք, ամեն ադեն դժվարություններ կդիմակրավենք։ Երբեմն սովորության մը կհետևենք, առավոտուն կաղոթենք, գեսորը երբ ջաշի սեղանին առջև ենք կաղոթենք, երեկոյանալ մեր աչքերը չքոցած անգողինի մեջ կաղոթենք։ Եվ գսենք երեք անգամ բավարար է։ Իսկ առաքյալը գսե ամեն ադեն։ Ամեն ադեն։ Վստահորեն ամեն ադեն ցայնավոր չես կրնար աղոթել, բայց կրնաս մդովի աղոթել, ամեն ադեն, գապված լալ երկնքի հետ, ուրգե քու զորությունըտ գուքա, ուրգե խնդրանքներուտ պատասխանները կստանաս, ամեն ադեն։ Երբ ամեն ադեն գսե գնշանագե, բադանի ես երդասարդ ես, ամուսնացած ես ամուրի ես, միջին դարիք ունիս ծերացած ես, ամեն դարիքի մեջ աղոթքի պետք ունիս։ Աղոթքը անփոխարինելի զորություն է։ Գսկաս, գվայլես, Գյանքի բոլոր բարականերում մեջ ես եւ տուն աղոթքի պետք ունենք։
երբ հագարագություններ գտիմակրավենք, եւ որ հիվանդություններ ունենք, եւ որ առողջություն ունենք, եւ որ պետքեր ունենք, եւ որ ցավեր ունենք, եւ որ անհաշտ վիճակներ կան, երբ պետքեր ունենք անձնական, ընկերային, ազգային, միջազգային, պետք ունենք, եւ 1001 պետքեր, եթե մեր պետքերուն վրա ծանրանանք, կնշանակե ամեն մեկս օրնիփուն ձունգի վրա աղոտքի ժամանակ պիտի տանք։ Աղոտքը որքան կարևոր է։ Եթե բادرազմող ես, եթե բայկարող ես, սատանային թեմ, չարին թեմ, պետք է աղոթես, աղոտքը զորություն է, աղոտքը քեզի գարաչնորդ է, որ ձունգի վրա բայկարիս, կյանքի ովևէ մեկ հարցի առջև, ովևէ մեկ դժվարության առջև, լավագույն կերպը բայկարելու ձունգի վրա աղոթքով դերոջը ներկայության մեջ լալ է։ Եվ Աստվածաշունչը 1001 անձնավորություններ կհիշե, Դավիթը, Դանիելը, Սողոմոնը, Եստերը, Աննան եւ ուրիշներ ասոնք աղոթեցին եւ մեզի օրինակ են, որ դերոջը ներկայությունը խնդրենք եւ աղոթքի ժամանակ տանք։ Ինչպես հիշեցի, որ միշտ ցայնդ աղաղագդ չես կրնար փարսացնել, բայց կրնաս լրովին միտքով աղոթել։ Հաճախ կբադահի ինձի, երբ Փեսդինային մինչև հոս գրասենյակ կուքամ, մոտավորապես 10-12 վարգյան, եթե քիչ մարակ քշող ես, գիտեք ինչ կնեմ այդ պահուն, կաղոթեմ։ Աչքս չեմ կոծեր, ոտքի չեմ գայնիր, մեքենա կքշես, բայց կաղոթեմ։ Դերոջ հետ կգապվեմ, ժամանակը ձախու գարնեմ, ամեն մեկը սկրնան գնել, բնակ լվալու ադեն, դունը մակրելու ադեն, քնումի ադեն, երբ եմ մարքետ կերտաս, կրնաս պարսացան չխոսիլ, բայց թեմըտ ելողներուն համար կաղոթես։ Աղոթքը ամենեն զորավոր զենքն է, որ ես և թուն գրնանք կործածել և պետք է կործածենք։ Երկրորդ շեշտը, որ առակյալը գտնե գսե հոգիով։ Աղոթքը հոգիով ըլլալու է։ Այսինքն սուրբ հոգիով, սուրբ հոգիի առաջնորդությամբ, որովհետեւ Սուրբ Հոգին քու մտքիդ մեջ հոգևոր նյութեր տնե, քու շրթունքներուդ վրա հոգևոր փարեր տնե, որովհետեւ ճիշտ աղոթք ընես։ Ճիշտ աղոթքը հոգիով ըլլալու է։ Եթե գուզես աստեցիկ աղոթք ընել, հոգիովը պայման է։ Մեր մտքերը, մեր խորհուրդները հոգևոր ըլլալու են։ Պետք է փնտրենք, որ այս աղոթքը, որ պիտի աղոթեմ, Աստծո Սուրբ Հոգիի ներշնչումով է, եւ եթե այդպիսին է, ամեն մեկ անձ, որ ներկա եւ գլսե այդ աղոթքը, անպայման գործնվի, անպայման գսկացվի։ Եթե ոչ, այդ աղոթքը անիմաստ է։ Ինչու սակայն պետք է հոգիով աղոթենք։ Հռոմեացի 8-րդ գլխում մեջ գսե
հոգինալ Սուրբ Հոգին օգնության կհասնի մեր դգարություններուն քանզի ինչ բանի համար աղոթելու ենք ըստ արժանվույն չենք գիտեր ես չեմ գիտեր ցունալ չես գիտեր Սուրբ Հոգին պետք է առաջնորդե ինչ բանի համար աղոթելու ենք բայց ինք Հոգին բարեխոս կլա մեզի համար Եթե աղոթքը չաստեր աղոթողի սրդին ինչպես կխորիս որ այդ աղոթքը պիտի աստե Աստծո սրդին Ուրեմն աղոթքը որ գաղոթես նախ պետք է քու սրդիդ աստե քու սիրտը շարժե եւ այդպիսի աղոթքն է որ Աստծո սրդին կհասնի եւ Աստված կլսե եւ կպատասխանե Երբեմն աղոթելու սիրուն գաղոթենք, չէ՞։ Գես սիրտով, գես փերանով, որպես բարդականություն։ Այդպիսի աղոթները առաստաղեն վեր չեն ելներ, երկինք չեն հասնիր եւ երկինքեն ալ պատասխան պետք չէ սպասել։ Որովհետեւ չլսեց վերինը։ Որովհետեւ շիդակ կերպով չէր, հոգիով չէր դվյալ աղոթքը։ Երբեմն նույնիսկ անաբաշխարներ, որոնք տագավին քրիստոնյա չեն, գսեն գաղոթենք։ Գիտեք, որ միակ աղոթքը, անաբաշխարիմը միակ աղոթքը, որ Աստված կլսե, երբ փրկության դենչը փափակը գա, երբ մեղքերու խոստովանություն գա, երբ հանձնվելու պատրաստակամություն գա, Եթե ոչ անաբաշխար հոգիմը իր պետքին, իր աբակային համար երբ գաղոթե, լսող չգա, արապերեն գսեն սաման մուշոն, լսող չգա, եթե լսող չգա ինչու պիտի աղոթես, ժամանակդ ուրիշ բանի հատկացուր, սակայն եթե մեկը անաբաշխար է իր առաջին աղոթքը ըլլալու է Ով դեր քեզի պետք ունիմ, փրկեզիս իմ մեղքերես ազատե եւ ինձի հավիտենական կյանք տուր։ Անգե ետքը, քանի որ այլևս ջամփան փած է, այլևս վերինին գջանչնաս անցնաբես, ովևէ ադեն, ովևէ դեղ գրնաս անոր հետ խոսիլ, դերդերդ բատմել, հայտնել քու սերդ եւ իրմով ուրախանալ Ուրեմն հոգի պետք է նայենք եւ հոգին մեզի շիդակ փափակները գտնե Աղոթքը փնավ եւ փնավ եսին վրա պետք է ծանրանա եսով պետք է գարավարվի Այսինքն Իմ ուզածս, իմ փափակներս Ետքը գսե ամեն աղոթքով, այսինքն աղոթքի դեսակները կան Ըսկուշ, ովևէ ադեն Աստվածաշունչը չքաչալերել, որ աղոթներ գրկնողներ ըլլանք Աստվածաշունչը գսե հեթանոսները ադանք բաներ գնեն Թուն ամեն անգամ որ գխոսիս երբ մեկում հետ գխոսիս ճիշտ նույն բարերը չես կործածեր, չէ Նույն միտքը գունենաս, բայց տարբեր բարեր գարդա այդես Այդպես ալ Աստծո հետ գխոսիս ինչպես որ հոգին գարաչնորդ է Եվ գսե աղոթքի դեսակները կան Օրինակ համար մեկը գաղոթե նվիրումի համար Մեկը գաղոթե միջնորդական մեգումը համար
մեկը հիվանդ է, մեկը դգար է, մեկը ցավ ունի, եւ հաջող որպես եկեղեցի կխնդրենք, որ եթե մեկը աղոթքի նյութ ունի, դա մեզի, որովհետեւ աղոթքի խմբակ մգա եկեղեցի մեջ եւ միշտ կհավաքվի եւ կաղոթե։ Աղոթքը փարապանություն է, աղոթքը շնորհակալություն է, աղոթքը խնդրվածքներ ներկայացնել է, դեսագավոր աղոթներ կան եւ մենք պետք է գիտակցենք։ Սկուշ նորեն գսեմ աղոթքը գրկնություն չէ։ Աստվածաշունչը գսկուշացնե եւ գսե հեթանոսներու պես մի ըլլակ։ Գգրտնեն ու գգրտնեն նույն բաները առանց թափանցելու ադոր նշանակության։ Իսկ հավատացյալը գխոսի իր երկնավոր հորը հետ։ Գխոսի հոգիով, գխոսի Տեր Հիսուսի միջոցով։ Այդ խոսակցությունը մեր կյանքերուն համար կարևոր է։ Հավատացյալը երբ գաղոթե միայն բաներ խնդրելու համար չէ։ Եթե միայն բաներ կխնդրե, կգործընծնե օրհնությունը։ Որտեղ բանը խնդրել է առաջ, իմդի ունենալով, որ վերը եղողը գիտե քու պետքերդ, չէ՞։ Ավելի լավ է թուն շեշտը տնես փարապանության եւ շնորհակալության վրա։ Ինքը գիտե ամեն բան եւ պիտի դա չեմ ասեր, որ սխալ է Տեր ինձի առողջություն շնորհե, Տեր ինձի կորձ բարգեւե, Տեր ինձի գին մդուր կամ փեսա մդուր։ Սխալ չեն անոնք, բայց անոնց վրա գետրոնանալը սխալ է։ Պետք է գետրոնանանք փարապանության, շնորհակալության վրա, որովհետև 1001 օրհնություններ Տերը մեզի կուտա։ Եվ միշտ պատրաստ պետք է լանք ուրիշներու համար աղոթելու։ Երբ որ գսկսիս ուրիշներու համար աղոթել, այդ աղոթած ադենդ Տերը քեզի գործն է։ Ուրեմն միջնորդական աղոթք ընելու մեջ զարկ պետք է դանք մեր կյանքերուն, ուրիշի համար աղոթե եւ այդ աղոթելու ջամփում մեջ ասված քեզի գործն է։ Դարիներ առաջ հոբ երանելին գիտեք։ Հոբ երանելին իր բարեկամներուն համար սկսավ աղոթել։ Եվ գսե Դերը քերութենե ազատեց հոբը իր բարեկամներուն համար աղոթք ըրած ադենը, չսեր աղոթքեն վերջ, աղոթք ըրած ադենը Դերը իրեն ազատեց։ Միջնորդական աղոթքը կարևոր է։ Եթե գուզես երջանի գլալ, աղոթե։ Եթե գուզես օգտակարը լալ, աղոթե։ Եթե գուզես, որ դերոջը փայլքը քու կյանքիդ մեջ ունենաս, աղոթե։ Աղոթքը ցավերու իրական փալասան է։ Երբ կաղոթես գմորնաս, ցավերդ կբաքսին գչեզոկանան, բայց եթե օրնիփուն բռնես եւ ասես ոտքս, գլուխս, ցերկս, ադիգ ավելի ծանրություն պիտի լակեզի եւ պիտի սկսես թշկոհել, աղոթե, գտետևնաս, կփժշկվիս, Դերը գբարգեւե քեզի փալասանը։ Աբա գսե այս բանին վրա հսկեցեք, հսկել պետք է, այսինքն աչքերդ լայն պետք է փանաս, արթուն պետք է լաս, անգամներ դերոջ խոսքի մեջ գգարտանք,
որ արթուն գեցեք աղոտ կրեք, որովհետեւ փորձության չմատնվիք։ Դերը անգամներ իր աշակերտներուն բադվիրեց այս ուղությամբ։ Դարիներ առաջ Նեեմիա եկավ Երուսաղեմ, որովհետեւ Երուսաղեմի բարիստները շինե։ Թշնամիները հարկել եղան, ուզեցին խանգարել, ուզեցին, որ այդ բարիստները չշինվին։ Եվ դերոջը ծարան, Աստծո խոսքը գսե անիգա, թե թշնամիներուն թեմ բայկարեցավ սուրով եւ միևնույն ադեն աղոտկով։ Աղոտկը մեծ հսկայական դարբերություն գբերե մեր կյանքերուն։ Միայն թե պետք է սորվինք, գիտնանք, թե աղոտկը որքան կարևոր է։ Օրմը Պետրոս պետք է աղոթեր, բայց քնացավ։ Ինչ կբադահի, եւ որ աղոթելու ես, բայց կքնանաս։ Անպայման սատանան կհաղթե։ Արթուն գեցիր աղոթք է, կարևոր է, հսկել։ Հսկենք, որբեսի մեր աղոթները ծևական չլան։ Մարդոց հաջելի ըլալու ետևե չլանք։ Պետք է հսկենք մեր աղոթքի փարերը, ամեն ինչ հոգևոր ըլլա։ Հսկել նաև կնշանակե սպասել բադասխանի, չէ, դեղմը տեքստ մը գղրգես, իմեյլ մը գղրգես, գմորնաս այդ մասին, ագնգարույց կսպասես, վարգյան առաջ, ինչ պիտի բադասխանեն, բադասխանը, այդպես ալ և որ գհսկես կնշանագե, երբ Աստծո աղոթեցիր Հիսուս Քրիստոսի անունով հոգին առաջնորդությամբ, պետք է բադասխանին սպասես։ Բադասխանին սպասելու այդ ժամանակ հսկելը կարևոր է։ Հսկես, սպասես։ Պետք է հսկենք և սպասենք, որ մեր աղոթները վայելուչ ըլլան, ճիշտ ըլլան, ճիշտ նպատակին ծառայեն, հարմար առիթին։ Երբեմն գսենք, որ սիրտ չունիմ աղոթելու, դրամատրությունս լավ չէ։ Սակայն ինչ կբադայի գիտեք, երբ ժամատրությունդ կհարկես և գաղոթես, դրամատրությունդ կփոխվի։ Ոևէ մեկս պատճառ մը չունենք ասելու, չեմ գրնար, չեմ ուզեր, ժամանակը չէ, այլ միշտ աղոթքի մեջ ըլլալու ենք։ Եվ վերջին աղոթքի նյութը, Արաքյալը գսե բոլոր սուրբերուն համար, աղաչանքով բոլոր սուրբերուն համար։ Ուրեմն իմ աղոթքիս նյութը ըլլալու է բոլոր մարդկությունը, բայց մասնավորապես հավատացյալները, մասնավորապես եկեղեցին աշխարհի տարածքին, մեր լեզվեն և դարբեր լեզուներ է, դարբեր քույներ է։ Ինչու՞։ Որտեղ վերջո վաղը երկնքի մեջ իրենց հետ միասին պիտի լանք։ Եվ աղոթքի գաբը գմիացնե եկեղեցին, գզորացնե եկեղեցին, որքան աղոթողներ ենք։ Երկրորդ աղոթքի նյութը բոլոր անոնք որ նեղության մեջ են,
աշխարհ նեղություններ է գանցնի։ Թուն եւ ես նեղություններ է գանցնենք։ Ինչ վիդենենք։ Պիտի աղոթենք։ Պիտի աղոթենք իրարու համար։ Պիտի աղոթենք ուրիշներու համար, որոնք նեղություններու մեջ են, դարբեր տեսակի նեղություններ, որովհետեւ այդ նեղությունները թեթևը լան, որովհետեւ այդ նեղություններուն ընդմեջեն դերը խոսի իրենց, դերը հոգևորապես շինե եւ զորացնե։ Մեկը գրնա ֆիզիկական դգարություն ունենալ, մեկը գրնա նյութական պետք ունենալ, բայց եւ որ գաղոթես, դերը հոգևորապես կշինե այդ անձը եւ ամեն բանի առաջ պետք ունենք հոգևորապես շինվելու։ Եվ քանի որ մեր շուրջը շատեր կան, որոնք նեղության մեջ են, հետևաբար ես եւ թուն բավական սերմիե, բավական նյութ ունենք, որ գրնանք մարդոց համար աղոթել եւ գսեմ օնիկորց նվիրվենք աղոթքի մեր շուրջիններուն համար աղոթենք մանավանդ հոգիներ որ անաբաշխար են եւ հավիդենական գորուստ կերտան դերը ողորմությունն է իր շնորհքով այցել է ամեն մեկուն որովհետեւ անոնց մեջ շատեր մեր սրդահադորներն են ընտանիքի անդամները երրորդ նյութը որ պետք է աղոթենք գսե ավետարանի դարածման համար Փրկության բարի լուրը աշխարհով մեկ դարածվելուն համար պետք է աղոթենք Արաքյալը գիտեք որ փանդի մեջ էր փանդի մեջ այս նամակը գրեց նամակը չգրեց որովհետեւ փանդի խուցեն ինքը ազատվի այլ գրեց որովհետեւ գարենա ինքը զինվիլ դերոջը խոսքովը եւ դերոջը խոսքը հրճագել մարդոց իր անձնագանը իր հանգստությունը չփնդրեց այլ փնդրեց որ դերոջը խոսքը աշխարհով մեկ դարածվի եւ ավասիկ մարդը Արաքյալը մեզի կներգանա աղոթքի պետքով եւ գուզե որ Եփեսոսի հավատացյալներ իրեն համար աղոթեն այսօր մենք կանչված ենք եւ պետք է իրարու համար աղոթենք գքաչալերը Արաքյալը Եփեսոսի հավատացյալին եւ հավատացյալներուն եւ այսօր գքաչալերը մեզի որ ամեն ադեն աղոթ կնենք հոգիով հսկելով հարադևությամբ բոլորին համար դերը մեզ օրտնե եւ շնորհե որ ամեն մեկս աղոթողները լանք իր փառքին համար ամենեն բացած երկը ժամ աղոթքի հոդնգայս երկենք միասին ժամ աղոթքի Tori
Garmarmis viditzakem deroches kom vidiele Uyer talom yerkem vidi Դեր գփարավորենք քեզ շնորհակալ ենք որ աղոթքի արտոնությունը մեզի շնորհած ես եւ այս պահուն գաղոթեմ ամեն մեկ քրոջ եւ եղբոր համար որ քուդանդ մեջ է եւ գաղոթեմ այն բոլոր անձերուն համար որ ուղիղ եթերով մեզի միացած են ամեն մեկուն պետք է թունքի դես ով դեր Գաղոթեմ ով դեր, քուպարի գամքովըտ ամեն մեկուն մոդլաս, դգարություններ են ծերպազադես, իրենց շրթունքներուն վրա պարապանության խոսքեր տնես, իրենց պետքերը քու գամքիտ համացայն հայթայթես, շնորհակալ սիրտը ստեղծե մեզ ամեն մեկուն մեջ, որբեսի գարենանք միշտ երախտաբարդ սրդով մոդենալ քեզի միշտ կիդակցելով բոլոր փարիած ագը եւ աղբյուրությունես ամեն այս պաշտամունքը գավարդենք փարապանության երգով եւ օրդության աղոթքով Եվ հիմա դեր օրտնե մեզ և բահե մեզ, դերը իր երեսը վերցնե մեր վրա և որմի մեզի, դերը իր թեմքը բայձարացնե մեր վրա և խաղությամբ աղոթքի հոգիով առաջնորդե և գարավարե մեզ։ Եվ հիմա մեր դեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը և Սուրբ Հոգվույն քաղցր հաղորդակցությունը մեզի մերիններուն հետ լա այժմ և միշտ հավիդյանս հավիդենից ամեն Սիրելներ Աստծո փառք ուտանք որ այս առավոտ միասին եղանք դերոջը դանը մեջ ուղիղ եթերով աղոթողենք ցեզ ամեն մեկուն համար որ դերը ցեզ ֆիզիկապես առողջ բահե եւ մանավանդ աբրիկ Հիսուսով եւ հիմա գսենք դերն ցեզ մինչև Քալ գիրագի դեր օրտնե եւ բահեցես ամեն